Եռանկյուն PNF-ը պտտել են սկզնակետի շուրջ -270 աստիճանով, նկարել ստացված պատկերը։ Ահա ունենք այսպիսի մի եռանկյուն, եռանկյուն PNF, եւ այս եռանկյունը մենք պետք է պտտենք այս սկզնակետի շուրջ եւ -270 աստիճանով եւ պատկերենք թե ինչ է ստացվում։ Պտտել եռանկյունը -270 աստիճանով նշանակում է պտտել նրա բոլոր գագաթները -270 աստիճանով։ Իսկ ինչպես կարող ենք դա անել։ Նկարենք մի կոորդինատային հարթություն։ Ահա։ Սա x առանցքը, սա y։ Ենթադրենք ունենք ահա այս կետը, եւ այս կետը ցանկանում ենք պտտել -270 աստիճանով։ Եթե մենք պտտենք այսքան, ապա սա կլինի -90 աստիճան։ Եթե եւս -90 աստիճանով պտտենք, ապա կստանանք -180։ Եթե եւս մեկ անգամ -90 աստիճանով պտտենք, ապա կստանանք -270 աստիճան։ Նշանակում է, որպեսզի այս կետը, ահա, -270 աստիճանով պտտենք, պետք է շարժվենք ժամսլաքի ուղղությամբ եւ սա կլինի -270 աստիճան։ Իսկ սա նույնն է, ինչ այս կետը պտտել 90 աստիճանով։ Ահա այսպես։ Սա էլ 90 աստիճանն է։ Նշանակում է, մենք հիմա այս բոլոր կետերը, բոլոր գագաթները -270-ով կամ 90 աստիճանով կպտտենք այս սկզնակետի շուրջ։ Տեսնենք, թե ինչպես կարող ենք դա անել։ Դա անելու համար անհրաժեշտ է սկզնակետով եւ այդ գագաթով կազմել ուղանկյուն եռանկյուն։ Վերցնենք նախ F կետը։ Ահա, այս կետը։ Այս կետով եւ սկզնակետով կառուցենք ուղանկյուն եռանկյուն։ Ահա սա կլինի այդ ուղանկյուն եռանկյան էջերից մեկը, սա երկրորդը, իսկ ահա սա էլ սկզնակետը եւ այս գագաթը իրար միացնող գիծն էլ, հատվածն էլ կլինի այդ եռանկյան ներքնաձիգը։ Հիմա այս ուղանկյուն եռանկյունը, տեսեք, սա ուղանկյուն եռանկյուն է։ Որպեսզի այս ուղանկյուն եռանկյունը պտտենք -270 աստիճանով, մենք կարող ենք դա պարզապես 90 աստիճանով պտտել։ Եթե 90 աստիճանով պտտենք, ապա տեսնենք, թե ինչ կստացվի հա սա 90 աստիճան։ Ուրեմն այս edge-ը, այս մանուշակագույն edge-ը, որը դեպի աջ է, 7 միավոր դեպի աջ է, այն կդառնա 7 միավոր դեպի վեր։ Ահա այսպես։ Սա կլինի այստեղ, այս կապույտ կողմը, որը 7 միավոր դեպի ներքև է, կդառնա 7 միավոր դեպի աջ։ Ահա այսպես։ Սա այս ուղիղանկյունն է, ներքնաձիգն էլ կլինի ահա սա։ Ահա։ Նշանակում է, այս F կետը դարձավ սա։ Այսպես նշանակենք։ Ահա սա է։ Նշանակենք սա F շտրիխով։ Շատ լավ։ Վերցնենք հիմա հաջորդ կետը, N-ը։ Ահա սա N կետն է, եւ նորից այս կետով եւ սկզնակետով կառուցենք ուղանկյուն եռանկյուն։ Նախ գցենք ներքնաձիգը, սկզնակետը այս գագաթին միացնող հատվածը կլինի ներքնաձիգը, եւ կարող ենք կառուցել այդ ուղանկյուն եռանկյունը կամ ահա այս վերևով կամ ներքևով, բայց եկեք ահա այսպես կառուցենք։ Ուրեմն սա կլինի մի էջ, եւ սա էլ կլինի մյուս էջը, ահա, եւ սա էլ կլինի ուղիղանկյունը։ Ահա սա նորից պտտենք 90 աստիճանով։ Ահա այսպես։ Ուրեմն այս կանաչ կողմը 7 միավոր կլինի x առանցքի վրա, ահա այստեղ։ Այս բաց կապույտ կողմը 2 միավոր կլինի դեպի վեր, ահա այստեղ։ Իսկ ներքնաձիգն էլ կլինի ահա սա։ Ահա, սկզնակետը միացնում ենք ահա այս կետին։ Ուրեմն սա էլ կլինի N շտրիխ կետը, ահա սա։ N շտրիխ։ Եվ մնաց միայն P կետը։ Ահա P կետը։ Նորից նախ միացնենք սկզնակետը եւ այս գագաթը, ահա այսպես։ Հետո միացնենք, ահա, սա, այսպես, եւ ահա սա։ Եթե մենք սա 90 աստիճանով պտտենք, ինչ կստանանք։ Ուրեմն այս կարմիր կողմը, որը 2 միավոր x առանցքի վրա է դեպի աջ, այն կդառնա y առանցքի վրա, ահա այսպես, 2 միավոր։ Այս մանուշակագույն կողմը 1, 2, 3։ 3 միավոր կլինի դեպի ձախ, ահա այստեղ։
Եվ սա էլ կլինի ներքնաձիգը, այս կոպիտը, ահա, ուրեմը սա էլ կլինի պեշտիղ կագաթը, պեշտիղ, հիմա եթե այս երեկ կագատները իրար միացնենք, ահա, միացնենք իրար, պեշտիղը F շտիխին, F շտիխը N շտիխին և պեշտիղն էլ N շտիխին, ահա, այսպես, մենք ստացանք մեր սկզնական երանկյան մինուս 270 աստիճանով պտտված տարբերակը, որը մենք պտտեցինք այս կորդինատային հարթության սկզնակետի շուրջ։ Ահա։ Այ է վերջ։